10-ամսական այս եղնիկները հյուրընկալ են իրենց բոլոր այցելուների նկատմամբ։ Մարդկանց մեծ բազմություն չեն տեսել, այդ պատճառով էլ չեն վախենում մարդկանցից։ Եղնիկների նոր սերունդը այգու միակ նորությունը չէ։ Կապիկների ու գայլերի վանդակներն արդեն մաքրվել են։ Կենթանիների արքան էլ իրեն է կարգի բերում։ Սակայն իսկական անակնկալը այցելուներին սպասում է անդեկովկասյան լուսանի ու եղեգնակատվի վանդակների մոտ։ Նրանք վերջապես կողակիցներ են գտել ու շուտով նրանց վանդակներում կվազվզեն ձագուկները։ Այգու միակար ու սիրամարգը բացել է պոչն ու դուրս եկել գարնանային որսի։ Սիրահետումը սակայն ապարդյուն է անցնում։ Թռչունները, կաթնասուններն ու մյուս կենդանիներ ունեն ընտանիք կազմելու հետաքրքիր սովորություններ։ Մայիսի 1-ին երեխաներին նաև ուսուցողական ծրագիր է սպասում։ Կենդանաբանական այգու աշխատակիցները այցելուներին վանդակից վանդակ ուղեկցելով կբացատրեն, թե ինչու է օրինակ անգղը ձվադրում անձավներում և քանի կորյուն կարող է միանգամից ունենալ առյուծը։ Այստեղ ունենք նախընտրական ուրախ համերգ ներկայացումը, որը կարող է նաև շատ հետաքրքիր լինել փոքրիկների համար, ինչպես են կենդանիների մոտ այդ ընտրությունները իրականացվում։ Այցելուներին կուրախացնեն նաև սպիտակագլուխ անգղերը։ Այս ընտանիքում 6 նոր ճուտիկ է ծնվել, մեկ ամսից էլ եղնիկները ձագուկներ կունենան։ Այժմ զույգ չունի Հրանտ Փղիկը, սակայն նա ամենևին էլ տխուր չէ։ Հակառակը շարունակում է ուրախացնել իր այցելուներին։ Արսեն Դումանյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական